Երեք հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում Հայաստանի վարչապետը այսպիսի ձևակերպում արեց, որ Հայաստանի բիզնեսը, Հայաստանի գործարար շրջանակները դեռ չեն մարսել այն տեղեկությունը, որ Հայաստանի համար, հայկական ապրանքների համար եւս բաց է ադրբեջանական երկաթուղին։ Այս համատեքստում այսպիսի մի հարց առաջացավ, այս ընթացքում, այս բանակցությունների ընթացքում, թռիպի հետ կապված քննարկումների ընթացքում, արդյոք քննարկվել է երկաթուղու մի կարևոր հատվածի վերականգնումը, որը Իջևանը կապում էր ադրբեջանական երկաթուղուն։ Կարծում եմ, այդ հատվածի վերականգնումը ոչ միայն դրական, այլ շատ դրական ազդեցություն կունենա մեր տնտեսության համար, ուղղակի հետաքրքիր է, այդ հարցը գոնե նախնական մակարդակով քննարկվում է, դա դեռ դրան չենք ասել դրան։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ, պարոն Նազարյան, հարցի համար։ Այո, ընդհանրապես ապաշրջապակման համատեքստում գործնականում այդպիսի ճանապարհ կամ երկաթուղի չկա, որի բացման կամ վերաբացման հարցը չի քննարկվում։ Իհարկե քննարկվում է, բայց նաև պետք է հետևյալը հաշվի առնենք, երկաթուղու ձեր նշած հատվածի մասին խոսելիս չպետք է մոռանանք, որ ցավոք արդեն 30 տարուց ավելի Հաղարծին գյուղի հատվածում սողանք կա, որը ըստ էության ընդհատել է երկաթուղին, բայց դա լուծելի հարց է կախված նրանից, թե ինչպիսի հոսքեր պոտենցիալ կանցնեն այդ տեղով։ Այսինքն, եթե այդ երկաթուղին բեռնվածության պոտենցիալ ի ցույց դնի եւ այսինքն շահութաբերության հեռանկար ունենա, դա կարող է տեղի ունենալ եւ իդեպ ուզում եմ ձեզ ասել, որ մեր հետազոտությունները ցույց են տալիս, որ Ադրբեջանից դեպի Թուրքիա ամենակարճ, ինչքան էլ տարօրինակ հնչի, ես էլ տենց առաջին հայացքից ինձ տարօրինակ թվաց այդ տեղեկատվությունը, բայց Ադրբեջանից դեպի Թուրքիա ամենակարճ երթուղին հենց ձեր նշած երթուղին է, առավել եւս, եթե մենք ուրեմն հիմա ասեմ Ֆիալետովոյի հատվածում այնտեղ շատ կարճ միջակայք կա, եթե Իջևան Հրազդանի երկաթուղու ճյուղը միացնենք Վանաձոր Գյումրի երկաթուղի ճյուղին, կստացվի, որ Ադրբեջանից դեպի Թուրքիա ամենակարճ երթուղին երկաթուղա եւ իդեպ ավտոմոբիլային նույնպես ամենակարճ ճանապարհը, այսինքն Իջևան, Դիլիջան, Վանաձոր, Ջաջուր, Գյումրի եւ Ախուրիկ։ Այդ ամենակարճ ճանապարհը։ Ինչ վերաբերվում է երեկի իմ արած հայտարարությանը, այո, կրկին վերահաստատում եմ եւ նաեւ այո, մեր բիզնեսը պետք է արձանագրի, որ արտահանման ուղին Ադրբեջանով երկաթուղային բաց է եւ մենք այդ մասին ունենք բարձրագույն մակարդակից հավաստիացում Ադրբեջանի եւ հայտարարություններ էլ ունենք։ Այստեղ ես ընդհանրում եմ խնդիրն այնա, դե սովորությունները ընդհանրապես շատ դժվար է փոխել։ 40 տարի ավտոմեքենաներով արտահանումն է ըստ էության մեր ամբողջ լոգիստիկ տրամաբանությունը կառուցվել է այդպես եւ երևի որովհետեւ գնացքը պետքա բեռնվի։ Այսինքն գնացքը չի ընդհանրում մի վագոնով չենք կարող գնացք ունենալ։ Գնացքը ենթադրում է առնվազն մի որոշակի ծավալ եւ լոգիստիկ տրամաբանությունը մի քիչ պիտի վերադասավորվի եւ ես պաշտոնապես ասում եմ, որ ժամանակն է, որ դա տեղի ունենա։ Արձագանք։ Հարցը ես տվեցի նաեւ մտահոգություն ունենալու, որ հաշվի առնելով են հանգամանքը, որ բավական լուրջ սողանքների պատճառով երկաթուղի մի զգալի մասը շարքից դուրս է եկել, այդ հատվածը չդիտարկվի միջև ընդհանուր նորոգումը, բայց կարծում եմ, որ նույնիսկ միջև
այդ հրազդանից մինչև Իջևան հատվածի նորոգումը, եթե նույնիսկ Իջևանում գործող երկաթուղագիծ լինի Իջևան կայարանով, որը կապի ադրբեջանական երում, Հայաստանի տնտեսության մի մասը բեռների հոսքը կարող է բավական մեծ ծավալով ապահովի, մինչև կառուցվի, որը մեծ ֆինանսավորում է պահանջում այդ վնասված հատվածները եւ որ ավելի քիչ ֆինանսավորում է պահանջում Ֆիոլետովայի հատվածում կապ հաստատվի Վանաձորի հատվածի հետ։ Պարոն Նազարյան, բոլոր հնարավոր սցենարները քննարկվել են եւ քննարկվում են։ Քննարկվում է սահմանից միջև Իջևան տարբերակը, քննարկվում է սահմանից միջև Ազատամուտ տարբերակը, քննարկվում է սահմանից միջև Կայանավան տարբերակը, այսինքն բոլոր հնարավոր տարբերակները քննարկվում են, այստեղ քննարկումների թեման կապված է տեխնիկական եւ տեխնիկատնտեսական նպատակահարմարությունների հետ եւ իհարկե քաղաքական գործընթացների հետ էլ կապ ունի, ինչքան ինստիտուցիոնալ դառնա խաղաղությունը, այնքան ավելի սցենարների զարգացումը ավելի հավանական կդառնա։ Շնորհակալ եմ։ Էդգար Հակոբյան։ Շնորհակալ